Պարոն Գևորգյան, շնորհակալություն մասնակցած զեկույցի համար։ Իմ հարցը հենց բուն զեկույցին է վերաբերվում։ Տեսեք, դուք այստեղ վիճակագրություն եք ներկայացրել լսված և ավարտված վարչական վարույթների ու նաև դրանց համատեքստում կարճված ու կարճված վարույթների ու պատասխանատվության միջոցների։ Հիմա համեմատական էլ կա 2017, 2018, 2019 թվականների։ Ինձ հետաքրքիր է այս դինամիկան, տեսեք, եթե մենք նայում ենք կարճված գործերը ինչքան են, 2017 թվականին 5 վարույթ է կարճվել, 2018-ին էլի 5 վարույթ, 2019 թվականին 35 վարույթ։ Եթե նայում ենք պատասխանատվության միջոցները ինչքան են կիրառված եղել, 2017 թվականին, 18 թվականին ավելի շատ են եղել, քան 2019 թվականին։ Տոկոսային եթե նայում ենք, ես այդ տոկոսներն էլ վերհանեցի, 17-18 թվականներին պատասխանատվության միջոցները կազմել են ընդհանուր վարույթների 69 կամ 66%-ը, 2019 թվականին 44%-ի է իջել։ Ինձ այս դինամիկան էր հետաքրքիր, սա ինչով է պայմանավորված, այսինքն վարույթները հարուցվում են, հետո պարզվում է, որ պատասխանատվության ենթարկելու հիմքեր չկան։ Շնորհակալություն, մնացած ազդեցությունից հետո։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Թունյան, մի քանի հանգամանք հետ է կապված, նախ հանձնաժողովը ավելի շատ հնարություն է տվել, որպիսի բողոքների հիման վրա հարուցվի վարույթներ, այսինքն էլի ցանկացած հայտարություն, ցանկացած հրապարակում մամուլում ազգային ժողովի կողմից կամ քաղաքացիների կողմից օրենքի ուժով մենք վերցրել ենք քննության առարկա, եւ մեր կողմից սեփական նախաձեռնությամբ, այսինքն սելեկտիվ վարույթների քանակն ենք կրճատել, ինչը շատ կարևորում են, բայց այս տարի մենք կդնենք արդեն վարույթների ուսումնասիրության երկու մակարդակ, եթե օրենքը ընդունվի, առաջին մակարդակում արդեն նախնական ուսումնասիրություն կիրականացրի, բարձրացած հարցը նոր կմտնի բուն ուսումնասիրության փուլ, դրա հետ է կապված կարճված գործերի քանակը, իսկ պատասխանության միջոցը կապված է հետևյալի հետ. մենք հիմնական մենք նախ արտացոլել ենք միայն և միայն վճարված պատասխանատվության տուգանքի չափը, և պատասխանության գերակշիռ մասը մենակ խոշոր տնտեսվարողների վրա ենք դրել, և հենց էլի, եթե դուք նայեք նախկին տարիների վճարած տուգանքները, կտեսնեք, որ դրանք հիմնական ամբողջ մրցակցությունից գոյացած գումարներն էին, իսկ մենք որոշեցինք այս տարի ուղղակի ստրեսի չենթարկել տնտեսությունը և փորձել տնտեսության մտնել երկրորդության, որտեղ կարծում եմ պատիժը երեք նպատակ ունի՝ կանխարգելիչ, դասիրակիչ և արդարության վերականգնման, սկսենք կանխարգելիչից, և եթե դա իր ազդեցությունը թողի, դրանից հետո կսկսենք մյուս ֆունկցիաները իրականացնել, դրա համար պարոն Բագրատյանն է, որ հարցրել լսումների ժամանակ ինչ է տուգանքնացածը, նույն պատասխանն է, որտեղ մենք որոշել ենք այս տարի տուգանքների նշանակման ծավալը քիչ կամ նախազգուշացումների հիմնական գնայինք և չպատժենք ֆինանսական առումով, եթե իհարկե խոշոր տնտեսվարող սուբյեկտների վարկագծի, բայց նույնիսկ խոշորների նկատմամբ մենք բավականին փափուկ վերաբերմունք ենք դրսևորել, հաշվի առնելով տեղի ունեցած փոփոխությունները և բիզնեսի հետ երկխոսության գնալու ցանկությունը, հանձնաժողովի նկատմամբ վստահություն ձեռբերելու ցանկությունը, որովհետև Transparency International կողմից ուսումնասիրություն ցույց է տվել, որ հանձնաժողովի մասին պատկերացումները այդքան է մեղմ ասած լավը չեն, որոշումների կայացման սելեկտիվ բնույթը այդքան է լավը չի, տուգանքների ընտրության չափանիշները այդքան է լավը չի, և շատ հաճախ դրանք տեղի են ունենում սուբյեկտիվ, դրա համար մենք դաշտը թողել ենք հենց տնտեսվարող սուբյեկտներին և երրորդ ուժերին, որպեսզի դրսից նախաձեռնվի այս ամեն ինչը, դրա համար է տեղի ունեցավ բավականին շատ կարճումներ, բայց սա նաև լավ բանի մասին է խոսում, որ հասարակությունը ակտիվացել է դիմելու հարցում, թեկուզ և շատ հաճախ կարող է պատկերացումը իրականում իրավախախման տարել չպարունակեն։ Շնորհակալություն, պարոն Թունյան։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, ձեր բերած պատճառները իհարկե հասկանում դրամաբանական է, բայց այստեղ թվեր կա, որ իրանք առնվազն մտահոգվելու ու որոշ քայլեր ձեռնարկելու տեղեկ են տալիս, օրինակ տեսեք, այս վարույթների թվում, եթե վերցնում ենք առանձին գերիշխող դիրքի չարաշահման դեպքերը, օրինակ 2017 թվականին հարուցվել է 5 վարույթ, պատասխանատվության միջոցները 3, այսինքն 70%-ը մոտ
արձագանք ունեցել։ 2018 թվականին 3 վարույթ, պատասխանատվության միջոցները 2-ը, 2019 թվականին 20 վարույթ, պատասխանատվության միջոցը ընդամենը 1-ը։ Հիմա եթե 20 վարույթը հարուցվում ու ընդամենը 1 պատասխանատվության միջոցը կիրառվում, դա անուղղակիորեն կարա վկայի, որ այս վարույթները իրանք անտեղի են, չեմ ուզում ասել անտեղի, կամ սա նշանակում է ձեր հանձնաժողովի ռեսուրսների ոչ այնքան արդյունավետ օգտագործում ու ժամանակի։ Ու ուզում եմ հասկանամ, թե այս տարվա վիճակագրությունը մեր մոտ ըստ նախնական ձեր գնահատականների ինչպիսին է լինելու։ Դուք միանշանակ իրավացի եք, միայն մի նկատառում առում պարոն Թունյան, որ այդ 20 վարչական վարույթից մի մասը դեռևս ընթացիկ է, չի ավարտվել 6-ը։ Դուք միանշանակ իրավացի եք, դա էլի գալիս է նրանից, որ մենք ցանկացած հայտարարություն, այդ թվում նաև այստեղից կատարված ցանկացած հայտարարություն, որը պարունակում է բովանդակություն ֆորմալ առումով չարաշահման, ոնեք եթե դուք հիմա հայտարարեք, որ այս շուկայում կա գերշոդիկի չարաշահում, հանձնաժողովը ստիպված հարուցում է վարույթ, այդ իսկ պատճառով օրենքի փոփոխության մեջ դրել ենք, որ հանձնաժողովը ոչ թե վարույթ կհարուցի, այլ կուսումնասիրի նոր վարույթ կարուցի, հակառակ պարագայում կարծում եմ դուք հանձնաժողովին կմեղադրեք, որ հայտարարությունները տեղ չեն հասել, եւ մենք ստիպված ենք բոլոր հայտարարությունների հիման վրա, այդ թվում նաեւ օրինակ հացի շուկայում կուսումնասիրություն իրականացնել, որը ֆորմալ պետք է վարույթ լինի, եւ միայն վարույթով ապացուցել կողմը, որ ինքը մեղավոր չի։ Շնորհակալ եմ։